կո՞ղմ եք իմպիչմենտի՝ Ազգային ժողովում Նիկոլ Փաշինյանին անվստահություն հայտնելու գործընթացին։ Ոչ, որովհետև դեմոկրատական երկրում ենք ապրում, երկրորդը չեն թալանում պետությունը, որովհետև բավական է դա, որպեսզի ժողովուրդը աստիճանաբար սկսի լավ ապրել։ Իմ կարծիքը դա է։ Ես ընդհանրապես ոչ մեկի իշխանությունից գոհ չեմ։ Դժգոհ ենք, կողմ ենք, որ իշխանափոխություն լինի։ Չեմ կարծում էլի, որ երկրի ներսում պետք է պայքարել։ Ուղղակի ամեն մեկը պետք է նենց անել, որ դրսի հետ կապված ընդհանրապես ամուր լինի պետությունը։ Երկրի ներսում ուղղակի պետք է ամեն մեկս մեր պահվածքովը նենց ցույց տանք, որ ճիշտ ձևը որն է, պրոտոտիպը։ Ու ես մի բան գիտեմ, որ ցանկացած ժողովուրդ արժանի է իր ղեկավարությանը։ Ես կողմ եմ։ 5 րոպե շուտ։ Անչափ դժգոհ եմ։ Ամենաառաջինը, որ վտանգավոր է հիմա։ Նախ դա, նախ Արցախը, նախ մեր հողերը, սկզբից հայրենիքը, հետո նաև ինչի՞ չէ մեր ապրելակերպն ու կենսակերպը։ Միանշանակ, ամբողջ երկիրը վաճառեց։ Իզուր ժամանակ են ձգում, մեկը գնալու են։ Ինչքան շուտ է տան, այնքան լավ։ Ժողովուրդը հանգիստ շունչ կքաշի։ Քայլեր չի արվում, ասենք, հա, գնացինք, խոսացինք, ասինք, դժգոհ ենք, էս ենք, էն ենք, բայց սելը տեղի չի շարժվում, անտեղի խոսակցություն։ Դե երբ է գործի շարժումը լինելու, տենանք հլը։ Լավ բաներ, դրական բաներ շատ ունի, բայց նաև ունի թերություններ ու թուլություններ։ Ոչ մեկ այս կյանքում չի կարա կախարդական փայտիկ չունի, որ ցանկություններ իրականացնի։ Մենք ինքներս պետք է էլի փոխվենք, մենք ինքներս պետք է մեզի ճիշտ պահենք, ու դրա ելնելով արդեն ունենանք մեզ համապատասխան ոնց որ այն ղեկավարին, որին որ մենք արժանի ենք։ Առայժմ ոչ մեկին չեմ տեսնում ղեկավար։